ամբյոնից ասում եք, սուտ են խոսում, ոչ մեկին չեն զանգում, բան, ես է իմ համարն է ժողովուրդ, 095-ինչ, համար ամբյոնից ասում է, դրանից հետո 120 զանգ է ստանում, ասում ես լուսավոր Հայաստանն է համար ստվի, մեծ մարդ ես, լավ, անցնենք առաջ, պարոն Թունյան, որ ամբյոնից սրիկա, բան, ձևեր, բաներ եք օգտագործում, սրիկա, իսկ ես չեմ ասում իմ վրա են վերցնում, ես այդ չեք լսում ինչ է վերջ, ասեմ այդ բաները, որ ասում եք, դա լարվածությունը առաջացնում, որտեղ մեկը կարա մտածի իրան եք անդրադառնում, մյուսը կարա մտածի այն մյուսին եք անդրադառնում, մի արեք տենց բաներ, դա անում եք այդ ձևի բաներ, հետո դա ինձ հետո տենց անում, հարգելի գործընկերներ, դահլիճում խնդրեմ նոր լռություն, պարոն Միքայելյան, հոպար չեմ ձեզ համար, մարդուն ասա իր հոպար, ես ձեր համար հոպար չեմ, պարոն Մարուկյան, պարոն Միքայելյան, ի՞նչ եք ցխել, ի՞նչ եք ցխել, ի՞նչ Ես չի կարելի էլի Հարգելի գործընկերներ, վերադարձեք։ Վերադարձեք, վերադարձեք յուրաքանչյուր իր աշխատասեղանի մոտ։ Վրդովված պատգամավորների կոչեմ անում դահլիճից դուրս գալ։ Եվ նորից հետո հանգստանալուց հետո վերադառնալ։ Շարունակում ենք նիստը, ամբյոնի մոտ եմ հրավիրում իմ քայլը խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցյան, պարոն Մարուկյանը շարունակում է ելույթը։ Իմ 10 րոպեն վերականգնում եմ։ Պարոն Մարուկյան, խոսում եք։ Այո։ Ժամանակաչափը շուտկեք, համեցեք, հա, կվիկսենք, դուք խոսեք։ Ինձ իշկան է խպեք, ես խոսալու եմ, մեկ եկավ, ենով եկավ թաքուն մեջքից խպեց, Այն վիզը կտրողը չի ծնվ է, հերիք աստե շմայսություն անես է, հանգիսք ես պայի բավշե, Հերիքը չի լնելու ես մշակույթը ստեղ, հեղափոխություն է եղեն այն այդ մշակույթի համար, հերիք ու բոլ եղավ, ձեղ չկա, գալիս մեջքից խպմ մեկ արա, ինձ խպել են, նստեք, թողին ելի թու ունենամ ընգեր, նիստ ընթացվում է, Ես ընդհատվում եմ, հայտարարում եմ ընդմիջում, հետո կվերադառնանք, շարունակենք, լրացուցիչ կոչնակը կասի, երբ ենք վերադառնում։ 11:00-ին վերադառնանք դահլիճ նիստը կշարունակենք, մինչև 11:00-ը ընդմիջում։